participants of the International Religious Freedom Summit. It is an honor. Աստվածաշնչով նոր կտակարանի արժեքներով իր քաղաքական գործունեության սկիզբը դրած Փաշինյանը, ով 1 տարի առաջ Վաշինգտոնում մասնակցում էր միջազգային կրոնական ազատության գագաթնաժողովին, իր ելույթում ասում էր, թե The main religious institution in the Republic of Armenia is the Armenian Apostolic Church. Հայաստանի Հանրապետության գլխավոր կրոնական հաստատությունը հայ առաքելական եկեղեցին է, եւ դա բնական է, որովհետեւ Հայաստանը աշխարհում առաջին երկիրն է, որն ընդունել է քրիստոնեությունը որպես պետական կրոն։ Այս ելույթից ընդամենը 5 ամիս հետո քրիստոնեությունը որպես պետական կրոն առաջին ընդունած երկրում վարչապետը արշավ սկսեց Հայաստանի գլխավոր կրոնական հաստատության դեմ։ Աստծո տունը չուլանացված անվանեց, հետո պահանջեց վեհափառ հայրապետի հրաժարականը։ Ես դες պաշտոնապես ասում եմ, որ մեր եկեղեցիները չուլանացված են, չուլանացված։ Կտրիչ Ներսյանը պետքա հեռանա, ես ամբյոնից ասել եմ, տարբերակ չկա։ Greetings, ladies and gentlemen. Փաշինյանի ելույթից 1 տարի անց այն նույն հարթակում, որտեղ վարչապետն էր հայտարարում, թե իր համար կարևոր են Սուրբ Աստվածաշնչի եւ նոր կտակարանի արժեքները, հենց նույն բեմից փաստաբան Արամ Վարդևանյանն է միջազգային հանրության նահազանգում հայ առաքելական եկեղեցու դեմ իրականացվող իշխանության հակաեկեղեցական արշավի մասին համեմատություններ տանում կաթոլիկ աշխարհի հետ։ As of now, we have a situation. Անցյալ գարնանից սկսած Հայաստանի կառավարության առաջատար դեմքերը գործադիր իշխանության պահանջել են ամենայն հայոց կաթողիկոսի հայ Սուրբ եկեղեցու առաջնորդի հրաժարականը։ Սա նույնն է, ինչ եթե կաթոլիկ երկրի առաջնորդը պահանջեր Հռոմի Պապի հրաժարականը։ Գործող իշխանության քայլերը մտահոգիչ է համարում Վարդևանյանը, քանի որ թիրախավորվում է 301 թվականին հիմնադրված հայապահպան կառույցը, որը դարեր շարունակ պահպանել է իր ինքնությունը և առաքելությունը անկախ պատմական դժվարություններից։ Փաստաբանը կրոնական ազատությունների ալյանսի գագաթնաժողովի ընթացքում է պատմել հոգևորականների ազատազրկումների մասին։ Փետրվարի 2-ից 3 Վաշինգտոնում ընթացող այս ֆորումին Հայաստանը սկսել է անդամակցել 2020-ին, քանի որ կրոնական ազատությունների հարցը առանցքային էր Հայաստանի արտաքին քաղաքականության համար մարդու իրավունքների համատեքստում։ Արդյոք հենց այդ համատեքստում է առաքելական եկեղեցու 4 եպիսկոպոսներ շարունակում կալանավորված մնալ։ Ավելին 6 սրբազան մեղադրանք է ներկայացվել սահմանափակելով ազատ տեղաշարժը։ Վարդևանյանը նկատում է, այս մեղադրանքները խախտում են պատշաճ իրավական գործընթացը և հակասում են իրավական երաշխիքներին։ Last June, the Armenian Apostolic Church's biggest donor, Mr. Samvel Karapetyan, Անցյալ հունիսին ձերբակալվեց եւ կալանավորվեց նաեւ առաքելական եկեղեցու ամենախոշոր դոնորը Սամվել Կարապետյանը, ում ներկայացնելու պատիվը ունեմ ես։ Երբ լրագրողը հարցրեց պարոն Կարապետյանին եկեղեցու հալածանքների մասին, նա հայտարարեց, որ միշտ կանգնած է եղել հայ եկեղեցու կողքին եւ մասնակցելու է եկեղեցու պաշտպանությանը։ Մեջբերում եմ, մեր ձևով։ Ու հենց այս հայտարարությունը հիմք դարձավ, որ մի քանի ժամ անց Սամվել Կարապետյանի տունը խուզարկեցին, նրան ձերբակալեցին, հետո կալանավորեցին, իշխանությունը զավթելու հրապարակային կոչի մեղադրանքով։ Ներկաներին հիշեցնում է Սամվել Կարապետյանի փաստաբանը։ he was arrested and detained for more than 200 days. Միայն այդ խոսքերի համար պարոն Կարապետյանը 200 օր անցկացրել է ծանրագույն պայմաններում մի քրեակատարողական կոմիտեի հիմնարկում, որը հայտնի է որպես KGB-ի պատվալ։ Իր ուժը զենք դարձրած ու եկեղեցու դեմ պայքարող նախնական կալանքը պատժի վերածող երկիրը քաղբանտարկյալներով լցրած իշխանությունը շարունակում է իր ծրագիրը, նկատում են Փաշինյանին դիմախոսները։ Ավելի ուշ Արամ Վարդևանյանը Alpha News-ի Լոս Անջելեսյան խմբագրությանը հայտնել էր, որ իր ելույթի ընթացքում, երբ ներկայացնում էր Արցախում իրականացված էթնիկ զտման հանգամանքները, փորձ է արվել խոչընդոտել իր խոսքը։ Հենց այն պահին, երբ խոսում էր ավելի քան 120,000 արցախահայերի բռնի տեղահանման, նրանց տները, հարազատների գերեզմանները լքելու, ինչպես նաև եկեղեցիներ ու վանքեր այցելելու հնարավորություններից զրկվելու մասին, Ուկրաինայից ժամանած մի պատվիրակություն փորձել է խանգարել ելույթը։ Կարող եմ ասել, որ բնականաբար այն որևէ ազդեցություն չունեցավ։ Եվ ինչպես եւ պատկերացրել էի եւ նախատեսել էի, որ պետք է ներկայացվեր Արցախի մեր հայրենակիցների
խղճի եւ կրոնի ազատության երաշխիքների ընդհանրապես արգելափակման, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետությունում կառավարության կողմից հայ առաքելական Սուրբ եկեղեցու նկատմամբ ակնհայտ ապօրինի միջամտությունների, ներքին գործերին խառնվելու բոլոր այդ գործողությունները, որոնք իրենց բնույթով հենց հանդիսանում են խղճի եւ կրոնական ազատությունների երաշխիքներին հակասող, Փաստաբանը միջազգային կրոնական գագաթնաժողովին ներկայացրել է նաև քաղաքական հետապնդումների փաստը։ բոլոր շեշտադրումները, որոնք կային, որոնք ներկայացվել էին նախկինում, նաև ներկայացվեցին այս հարթակից։ Իհարկե ինչն եմ ուզում հատուկ նշել։ Բոլոր այն հանգամանքները, որոնք ներկայացվեցին, զուգահեռաբար միշտ ուղեկցվում էին մեր Հայաստանի Հանրապետությունը որպես ֆանտաստիկ երկիր ներկայացնելով մեր հայրենակիցներին, մեր ազգին որպես իսկապես նվիրյալների, մշտապես աշխատասիրությամբ աչքի ընկնող եւ տաղանդավոր ազգ լինելու հանգամանքները ներկայացնելով, քանի որ իսկապես մենք ունենք մեր Հայաստանի Հանրապետությունում ցավոք սրտի քաղաքական հետապնդումների մի ստվար դեպքեր։ Հայաստանը թիվ 1 մեղավորը չէ, մեղքի բաժինը օրվա իշխանություններին է, որոնք ապահովում են այդ քաղաքական հետապնդումները, նկատում է Վարդևանյանը եւ հիշեցնում, որ հասարակության ճնշող մեծամասնությունը դեմ է, չի հանդուրժում եւ համերաշխ չէ այս ամենի հետ։